Շուտով կսկսվի Ամերիկայի ամենահայաշատ քաղաքում Գլենդելում հայ-ամերիկյան թանգարանի կառուցումը։ Կալիֆոռնիայի սենատը արդեն հաստատել է ընդհանուր առմամբ 4 միլիոն դոլար տրամադրել նախագծին։ Նահանգային վեհաժողովի նախագահ Էնթոնի Ռենդնի խոսքով թանգարանը շատ կարևոր է ոչ միայն հայ համայնքի, այլ բոլորի համար, քանի որ այնտեղ ներկայացված կլինի հայոց ցեղասպանության մասին պատմող սրահ։ I think the museum itself is going to be an important Կարծում եմ թանգարանը կդառնա քաղաքի մշակութային կյանքի անբաժանելի մասը։ Այն կօգնի շատերին պատմել հայ-ամերիկյան համայնքի եւ իհարկե ամենակարևորը ցեղասպանության մասին։ Ինչը կարծում եմ մեկ քայլով էլ ավելի կմոտեցնի ցեղասպանության ճանաչմանը ամբողջ աշխարհում։ Հաստատված է նաեւ արդեն թանգարանի հատակագիծն ու նախագիծը, այժմ գործը մտնում է վերջնական փուլ։ Կարողանանք ավելի մեծ գումարներ ապահովենք թանգարանի համար, որտեղ գիտեք որ արդեն շատ լավ առաջ է գնում եւ շուտով պետք է հույսով ենք որ հաստատվի եւ աշխատանքը սկսենք։ Հայ-ամերիկյան թանգարանի հանձնաժողովի անդամ Պերշ Կարապետյանի եւ Գլենդելի քաղաքապետի ուղեկցությամբ Էնթոնի Ռենդոնը շրջեց այն պուրակում, որտեղ վեր է խոյանալու թանգարանը։ Կարևորը որ Կալիֆոռնիա նահանգի պայմաններով պետքա ասում են environmental compliance, CEQA environmental compliance, որ այդ քայլերն է որ պետքա լինի, so մենք կարծենք ապրիլին կամ մայիսին 2018-ին քաղաքապետարանը այդ արտոնությունը կտա մեզի, որ մենք քայլերը սկսենք հաջորդ։ Թանգարանը կառուցվելու է Գլենդելի սրտում նոր վերաբացված կենտրոնական գրադարանի հարևանությամբ։ Շենքը ներառելու է ցուցասրահներ, ուսանողական կենտրոններ, փոքրիկ թատրոն ու դասասենյակներ։ 1.7 հեկտար մակերեսով թանգարանը նախատեսվում է, որ դրսի շրջապատված կլինի պարտեզով։ Տիգրան Զարեան, Էդվարդ Պետրոսյան, Pan Armenian TV։